Dakkan Asamblea Bolsonaro böyle ունի ինտերնետի մասին մոդելային օրենք, որը որ իհարկե պարտադիր չի, ասեմ որ երկու ուղություններն են, երկու վեկտորներն են, այսպես ասած, արտա են, բայց ես ենթադրում եմ, որ ըստ երևույթի մենք եվրոպական ուղություն ենք ընտրել։ Բայց մենք ունենք օրինակ եվրոպական ուղղություն, չեն ընտրել։ Ընդեղ չեն վերահսկում։ Ընդեղ եթե կա հանցագործություն, այդ հանցագործությունը ոստիկանությունը բացահայտում և պատժում է առաջին այդ պեդոֆիլիան, մանկական պորնոգրաֆիան, բնականաբար բռնում են նրանց, ովքեր կատարում են ապօրինի արարքներ, իսկ վերջերս արդեն դաժե անգամ բռնել էին մի ընտանիքի ինքնասպանություն էին գործել այդ մարդիկ, որպեսզի չբացահայտեն։ Մի խոսքով, այնտեղ պայքարը շատ բարձր հատարակ վերաբերված վարվում է։ Լավ, երևի այդպես մեր մոտ չի լինի, այսինքն եվրոպական է, հիմա ինչպես եվրոպայում է, այդպես չի լինի։ Ես չգիտեմ, ինչի պետք է վերահսկվի, մենք մինչև հիմա չի վերահսկվում։ Մենք չունենք օրինագիծ։ Մենք չունենք, մենք ունենք սահմանադրություն, որը որ երաշխավորում է խոսքի ազատություն, և ոչ մեկը ընդհանուր առմամբ պաշտոնյաների հետ քննարկումների ընթացքում վստահեցնում ձեզ, ոչ մեկի մոտ միտում չկա վերահսկել ինտերնետը։ Միգուցե հարցը դեռ չի հասունացել, բայց ընդհանուր մարդիկ չեն կարծում, որ այդ վերահսկելը ճիշտ է, բացի այդ, կա ընդհանուր հասկացում, որ դա հնարավոր չի։ Նախ ռեսուրսների բացակայության պատճառով, երկրորդը օգտվողների և տարածողների հնարամտության պատճառով։ Հիմա գոյություն, օրինակ մարտի դեպքերից հետո, երբ որ փակվեցին 4-ից մինչև 18-ը կարծեմ մարտի 2008 թվականի մի շարք կայքեր, ժողովուրդը տեղեկատվությունը ստանում էր պրոքսի սերվերների միջոցով, այսինքն չէր փակվել։ Հիմա կան մի շարք ծրագրեր, մասնավորապես Telex ծրագիրը, որը որ ծակում անցնում է ցանկացած պատ։ Այդ Telex ծրագիրը կարող է տեղադրել քո համակարգչի վրա և ցանկացած պատի մեջով անցնել։ Տեխնիկապես դա շատ հեշտ լուծում է և դրա դեմը հլևոր չկա ձեր պայքարելու։ Այսինքն ինչքան պետությունները իրավապահ մարմինների հետ միասին փորձեն գնել սահմանափակում, տեխնոլոգիաները դրա լուծումը կթթեն։ Այդ էլ է հասկացվում։ Լավ, որպես ճշտ ռադիոմիսորների համար այն երկու բառով, որն էր օրինակ ամերիկյան օրինակը սահմանափակման և օրինակ ռուսականը։ Ամերիկյան օրինակ սահմանափակման չկա։ Ամերիկանը չընդունվեց։ Հա, չընդունվեց, որովհետև գոյությունի սկզբունք, որ ցանկացած սահմանափակում պետք է լինի կամ օրենքով, կամ դատարանի որոշմամբ։ Եթե կա դատարանի որոշում, բնականաբար այդ կայքը կփակեն։ Եթե չկա դատարանի որոշում, այդ կայքը իրավունք չկա փակելու։ Ասեմ ավելին, Միացյալ Նահանգներում կան բարձր տուգանքներ ոչ լեգալ տեղեկատվությունը բեռնելու համար։ Պարզապես դա պետք է ապացուցել և դրա համար ուրեմն որոշում, որի հիման վրա է պետք է կատարվի։ Առանց դատական որոշման թող այս տեխնիկական մասնագետի համաձայնագիրին, որ ինքը փակի բացի, դա իհարկե անհետացում է։ Բայց որն է, ինչ ձևով են ուզում իրենք սահմանափակեն, որ չստացվեց։ Առանց դատական որոշման, առանց դատական, այո, առանց դատական, կինոինդուստրիայի կարկառուն դեմքերը փորձում էին, որպեսզի առանց դատական որոշման հնարավոր լինի մարդկանց ստուգանել։ Լավ, իսկ ռուսականը։ Ռուսականը առանց դատական որոշման, այս վերջի օրենքը անդունվել է մի շաբաթ առաջ, առանց դատական որոշման։ Այսինքն լավ, եթե այնի sense օրինակ բերենք, որպեսզի ավելի հասկանան իրավունքը, ինչ դեպքում առանց դատական որոշման իրենք այդ հիմա Ռուսաստանում կարող են իշխանել։ Բոլոր դեպքերում առաջինը պորնոգրաֆիան, երեխաներին միջև ինքնասպանություն հասցնելու դեղատոմսեր, թե ինչպես պետք է անել, այդ առաջինն է, իսկ երկրորդը փոքր տարերով այնտեղ չերևացող, որ եթե այլ ոչ ցանկալի բովանդակություն։ Դա արդեն ինչ ուզես, ընդ որում առաջինի համար իրանք թույլ են տալիս, որ դիմես դատարան ու պահանջես, որ քեզ այդ ցուցակից հանեն։ Երկրորդի վերաբերյալ ընդհանրապես ոչ մի խոսք գրված չի, ընդ որում դատարանն էլ չես կարա դիմես ոնց որ թե։
Լավ, եթե այսինքն այդ մարմինը կոնկրետ ոստիկանություն ունի, չէ՞։ Ռուսաստանում։ Չէ։ Այդ նազորը, նազորը ինչ ունի։ Լավ, եթե ասենք այդ նազորը որոշեց, ինքը կարող է ավտոմատ փակել, եթե ոչ մեկ չի կարող։ Ավտոմատ չէ, ինքը մի օրա տալիս օպերատորին, ասում է մի օրվա ընթացքում փակի։ Հա, եւ ոչ մեկ ոչինչ չի կարող։ Չէ, հենց որ փակեցի, դա իրավունք ունի դիմի դատարան։ Որոշ դեպքերում, ոնց ոչ թե չունի։ Այսինքն մի խոսքով ավելի մեծացան հնարավորությունները անսահմանափակ դառան։ Անսահմանափակ։ Ինչ ուզեն կարան փակեն։ Լավ, իսկ դա վերաբերում է միայն ռուսին։ Ամեն ինչին։ Ամեն ինչին։ Ամեն ինչին։ Որովհետև այդ նշանակում է, որ բոլորը կսեն միգրացիա ռուտիրյութից այլ տիրյութներ։ Այսինքն օրինակ այդ նաձորը ռուսական կարող է դիմել ֆոնդիում, ինչ որ մի կայք փաթի։ Չէ, ինքը չի կարա դիմի։ Ինքը դիմեց, ով իրան կլսի։ Այսինքն միայն Ռուսաստանի տարածքում։ Այո, միայն Ռուսաստանի տարածքում։ Բայց ոչ սերվերներով այն մտքով։ Եթե Ռուսաստանի տարածքում չի եւ ֆոմ դոմենի տակա, իհարկե կարող են դիմել։ Լավ, իսկ եթե այն հիմա մենք չունենք Հայաստանում, եթե ունենք Հայաստանում, ի՞նչ եք կարծում, ինչ որ նույն ձևի, այսինքն ինչ որ փոս ակցիաներ եղան, այսինքն քննադատում էին որոշումը Ռուսաստանի ու Ամերիկայի ու այդպես Ռուսաստանի ու Հայաստանում այսպիսի բաներ կլինեն, այսինքն մենք ունենանք այսինքն օրինակ որ մարդիկ հասկանան որ պետք չի դա մեզ։ Դե ես օրինակ այդ օրինակն եմ, որը որ տեսնելով ինչա կատարվում, որ հնանանես բանը առաջարկում է, ես հիմա ահազանգում եմ եւ հրավիրում եմ բոլորին մասնակցել։ Չգիտեմ ինչքան ուին ձայնը կլսվի, բայց ամեն դեպքում անհրաժեշտային առաջարկի մասին։ Այո, բառը խոսեք։ Ուհ։ Մի երկու բառով մենք այսպես։ Դե առաջարկում է հերարտակցության հասկացումը սահմանել որպես ազդանշանի ստացում, հաղորդում եւ նոր հասկացում մշակում։ Այսինքն օպերատորը իրավունք ունենա մշակել։ Իսկ մշակելը ինչ է։ Մենք լավ չգիտենք ինչ է մշակելը։ Մշակելը կարա լինի սխալների ուղում, տարածքալների։ Մշակելը կարա լինի, այսինքն բովանդակության։ Դա մշակումը ի՞նչ է։ Ահա, այդ հոմոնն ոնց է դարձել։ Հերարտակության միջազգային միություն։ Այսինքն օպերատորները։ Չէ, ես ասում, եթե սահմանում ի՞նչ կամ մշակում, այդ մշակումը ոնց ուզես կարաս մեկնաբանես։ Կարելի է տարածքալներ ուղղել, կարելի է բովանդակություն։ Եվ Հայաստանը ո՞ր մարմինն է, որ տրանսպորտի եւ կապի նախարարությունը դեպքում նաեւ արդեն օպերատորներ։ Չէ, տրանսպորտի եւ կապի նախարարությունը ՀՄՄ-ը ներկայացնում է, Հայաստանը ներկայացնում է հերոսական միջազգային երկրում։ Եվ եթե Հայաստանը միացավ, իսկ սա երբ է։ Դուբայում դեկտեմբերի 3-ից 12-ը։ Անցած այս տարի լինելու է։ Լինելու է։ Լինելու է։ Եվ այնտեղ պետք է որոշի Հայաստանը միանում է թե չէ։ Չէ, Հայաստանը միջև է դիտակից որոշում, այս քանի միանց ունեց դեպ էր դիտակությունը ուղարկի իրանում էին։ Լավ, իսկ ով է կապի նախարարությունը կոնկրետ տրանսպորտի կապի նախարարը։ Փող նախարարը։ Նախարարը, ասենք հերարտական գծով չի։ Ինքը ընդհանուր ռեգուլ, բայց կապի հերարտական գծով, կապի գծով փող նախարար։ Լավ, ամեն դեպքում չունենք այնպես օրենքը, բայց ունենք դեպքեր, երբ որ ոստիկանությունը կոնկրետ մարմինի վերահսկումներ է կատարում։ Օրինակ, չգիտեմ, շատ մարդի մեկի դեպքերը նշեցիք, երբ որ կայքեր փակվեցին։ Մեզ արտակարգ իրավիճակ։ Արտակարգ իրավիճակ։ Այ, մենք ունենք նաև օրինակներ, օրինակ սոցիալական ցանցերում շատերին ուղղակի դատում են։ Ես ասեմ, վերջերս մի օրինակ։ Խնդրեմ, թող դատեն։ Թող դատեն, եթե դատական որոշում կա, մենք միանգամայն համաձայն ենք։ Խոսքը գնում է առանց դատական որոշման սահմանափակելուն դեմ լինելու մասին։ Դատական որոշումը խնդրեմ սահմանափակելու ամենա պարտավոր են կատարել դատական որոշումը։ Լավ, այս հեղափոխությունները, կանոնները որը կան, ինչ որ ձև մարդիկ նաև կարծում են, որ սահմանափակումները վերահսկում նաև առաջնում է դրան։ Ես էլ եմ հակված այդպես համարել։ Այն ինչ ձևով կարող է սա ազդել, օրինակ ինչ որ Facebook-ում ինչ որ event են ծախում եւ գնում են հանրահավաքի։ Facebook-ը փակել է օրինակ։ Հասարակեն է։ Սեփսուտակի մեջ էլ Facebook-ը, Facebook չկա։ Այսինքն ի՞նչ է կարծում, օրինակ Ռուսաստանը կարող է նա Facebook-ը փակել։ Էլեմենտարն է։ Եվ առանց ոչ մի դժվարության։ Եվ տեխնիկապես, իսկ պրոցեսորները չեն կարող։ Դե, դրանք պրոցեսորները միշտ սովորեն արդեն որպես պրոցեսորներ, դասեն գնա մեղլասնի։ Դա կոնտակտը։ Որոնց վերահսկելն ավելի հեշտ է, որովհետև իրանք ռուսական կազմակերպություններ են։
տանտակցիի միջոցով այսինքն լավ ինչ է կարող ենք Հայաստանում օրինակ եթե սա այս փաստաթուղթը ընդունվի Հայաստանում նույն վիճակը կլինի ես կարծում եմ որ այո հիմնականում ոչ մի բան չի փոխվի որովհետև ամեն ինչ պայմանավորված չի հա բայց տեսեք իրանք ուզում են որ սրանք դառնան պարտադրական նայած ինչ ղեկավարություն լինի եթե ղեկավարությունը հարթված է ձգել գայտաները շատ հնարավոր է ասեմ տեսեք ԹՄՄ-ն ընդունել է այս որոշումը մենք էլ հետևում ենք այդ մենք չենք ոնց որ այս թվային հերոստատեսությունը ԹՄՄ-ն ասել է որ միջից 2015-ի վեր եթե չանցնենք մենք չենք երաշխավորում որ ձեր գողքի երկիրը ձեզ չի խանգարի այսինքն Դե ասենք եթե Թուրքիան անցավ թվանշանային հերոստատության, Հայաստանը չանցավ, հնարավոր է իրար հետ կունենալ հաճախականությունների հետ կապված կոնֆլիկտներ։ Մեկը մյուսի խանգարի, դու չես կարա նայես գողությունը, ինքը չի կարա իրանալ։ ՀՄՄ-ն սա է ասել, միայն։ Բայց մեր այրերը ներկայացրել են դա որպես ՀՄՄ-ի պահանջ, որ նա պահանջում է, որ 2015 թվականին մենք անցնենք։ Բայց այս պահանջ չկա։ Որպես ՀՄՄ-ն ասել է, որ եթե չանցնեք պահանջանային, կարող է իրեն խնդրեմ։ Կոնկրետ այսինքն այս սա պահանջ չի, այս մշակում։ Այս չէ, իրանք ուզում են, որ այս դառնա պարտադիր։ Ուզում են, որ ՀՄՄ-ի կողմից բոլոր առաջարկները, որոնք որ կան, ոչ միայն սրանք, այլ մնացած բոլորը դառնան պարտադիր կատարման համար բոլոր երկրների համար։ Սա այդ մի խումբ երկրներն են ուզում, որոնք այդ առաջարկները անում են։ Լավ, այսինքն միանալու ընթացքում, եթե սա ընդունվի, Չէ, մենք ասացքում սա չէ։ Չէ, նկատում եմ Հայաստանը եւ Հայաստանի դիրքորոշումը, եթե դրական արտահայտի հոգուտ է, չէ՞ չեմ կարծում։ Չեմ կարծում։ Իսկ ինչն է պատճառը։ Ողջամտությունը։ Ողջամտությունը քիզ է տալիս հասկանալ, որ այս առաջարկները հետապնդում են ինչ-որ նպատակ, որը որ Հայաստանի համար այդ նպատակը իրական ազդեցություն չունի։ Բայց մեզ մոտ են, չէ՞, օրինակ, նույն օրինակ Facebook-ով շատ Բայց պետությունը տեսնում եք կարողացել է գտնել լուծումները եւ այդ Facebook-ով կազմակերպված միջոցառումները չեն ազդում պետության կայունության վրա։ Դեռ չեն ազդում։ Բայց մենք ունենք ես կարող եմ ասել, ես դեռ բառը վերացնեմ։ Դուք ենթադրում եք, որ կազմեն։ Չէ, ես ունենք օրինակներ գարունները, որ հիմնականում նաև միջոցառումներ կազմակերպում են։ Ուրեմն մենք որ փոքր էինք, հա, մենք սովորում էինք Վլադիմիր Լենինի գործերը։ Այս մարդը լինելով հանցագործ, այնուամենայնիվ խելոք մտքի արտահայտել է։ Ցանկացած անալոգիա կաղում է երկու ոտքի վրա։ Ուրեմն, եթե քիչ համեմատել Հայաստանը եւ արաբական երկրները, ամեն երկրում գոյություն ունի իր զարգացման տրամաբանությունը։ Այսինքն կարծում եք հնարավոր չի։ Ես չեմ ասում, որ հնարավոր է կամ հնարավոր չի, ես ասում եմ անալոգիա պետք չի բերել։ Ձեր ինչ ա եղել են իրանց գործը։ Լավ, ներածություն։ Այս փաստաթուղթը եթե դուք պետք չի